ոչ պարզապես հանդիսատես, ընծայված աշակերտ։ Նախորդ ծերաներում։ Էրիկ, հայրիկ, մահ, կարծում եմ այս վառ ամենալավն է նկարագրում, թե ինչ նշանակում հետևել Հիսուսին, մերնել քեզ համար և հետևել նրա, խորհուրդ եմ տալիս անջատել ապարատները, Բիլ Նելսոն, Էրիկի հայրը, մենք պետք է ընդունենք դա, դա կոչվում է հավատք, բժիշկն ասել էր մեզ դեռ 5 տարի առաջ, նա ցանկանում է ամուսնալուծվել, չեմ կարողանում շնչել, ինչ եթե Աստված ցանկանում ինչ-որ բան ասել, կներեք պարոն, չեք կարող մեզ ուտելու բան տալ։ Ես ասում եմ, որ հսկայական տուն ունենք եւ դա աղբ է, եւ դրա այդ մեկտեղ քիչ մնաց ընտանիքս կործնեի, կարծում եմ մեզ ավելին է պետք, քան պարզապես դա, եթե քեզ փողեր պետք չեն, մի գուցե ազատեիր օֆիսը, ինձ օֆիսում ոչինչ պետք չէ, գիտեմ դժվար է, բայց ամեն ինչ լավ կլինի, Քայլ Այդլմենի հետ։ Սպիտակեցրած գերեզմաններ։ Մի անգամ, երբ ես նոր էի սկսել հանդիպել իմ ապագա կնոջ հետ, մի օր նա վերցրեց իմ մեքենան և գնաց իր հարազատներին տեսնելու, Կանզաս, 120 կիլոմետր հեռու մեր քոլեջից։ Նա այնտեղ մնաց ընդամենը մեկ օր, բայց ես շատ կարոտել էի նրան և հաստատ որոշեցի գնալ նրա մոտ։ Գիշերվա կեսին ես արթնացրեցի իմ սենյակի հարևանին և բացատրեցի իրավիճակի լրջությունը։ Բայց նա մեքենա չուներ, այդ պատճառով էլ մենք որոշեցինք դեպի Կանզաս գնալ ամբողջ նահանգով, հեծանիվներով։ Դա շատ երկար ճամփորդություն էր, իսկ իմ հեծանիվը հարմարեցրած չէր, այդպիսի երկար ճանապարհի համար։ Այն ճանապարհային հեծանիվ էր, սպորտային չէր։ Եվ երբ դու գնում ես 120 կիլոմետր քամոն հակառակ, դու մտածում ես, ինչու է իմ հեծանիվը այսպիսին։ Մենք անցանք 30 կիլոմետր և այլևս չէինք կարողանում։ Հեծանիվները դրեցինք ճանապարհի եզրին և մտածեցինք մի քիչ քնել։ Նոր էինք քնել, երբ անցնում էր պարեկային ոստիկանությունը և որոշեց տեսնում, թե ինչ է կատարվում, ահա թե ինչպես նա ինձ արթնացրեց։ Նա ոտքը դրեց ուսից և հրեց ինձ, նրա առաջի խոսքերն էին։ Տղաներ, ինչ եք դուք ծխել։ Նա ցանկանում էր իմանալ, թե ինչ ենք մենք անում հեծանիվներով այդպիսի խուլ վայրում։ Ես սկսեցի բացատրել նրան, որ իմ սիրած աղջիկը գնացել է քաղաք 90 կիլոմետր հեռու այստեղից, և որ ես շատ կարոտում եմ նրան։ Նա ֆրացրեց աչքերը, գլուխը իր արտվեց, իսկ հետո գնաց։ Սերը ստիպում է ձեզ խենթություններ անել։ Մարդը պատրաստ է ամեն ինչի հանուն նրա։ Մարդը պատրաստ է նույնիսկ զոհաբերություններ անել հանուն նրա, ում սիրում է։ Հուկասի 9:23-ում Հիսուսն ասում է. «Եթե մեկը կամենում է իմ հետևից գալ, թող իրան զնուրանա և ամեն օր իր խաչը վերցնի ու ինձ հետևի»։ Հետևել արտահայտությունը ավելի շատ համապատասխանում է ռոմանտիկ կապվածության։ Հիսուսը հենց այդպես է ուզում, որ մենք հետևենք իրեն։ Այդ կապվածությունը պետք է իրեն հնազանդեցնի բոլոր մեր մտքերը, ամբողջ մեր էներգիան։ Նա ցանկանում է, որ մենք տանք ամեն ինչ այդ հարաբերության համար։ Ոչ թե միայն սովորենք նրա ասածները, ոչ թե միայն կատարենք նրա պատվերները, ոչ թե միայն իմանանք նրա մասին, այլ ճանաչենք նրան, սիրենք նրան։ Հենց դրանով է տարբերվում անդիսատեսը աշակերտից։ Ես արդեն փորձել եմ դա, փորձել նրանց ամուսնության տարեթիվը, իսկ որ թիվներ, ինչ եք անում, փորձում ենք հայրիկի սեյֆը բացել, կարծում եք հիմա համապատասխան ժամանակ է դրա համար, մայրիկին իրենց ամուսնության վկայականն է պետք, իսկ ինչու չեք հարցնում մայրիկին, հարցրել եք, նա չգիտի, մենք փորձել ենք նրանց ծննդյան թվերը նույնիսկ մերը, 11, 18, 87, դա իրենց ամուսնության օրն է, 11, 18, 87. Ոչ,
Փորձեք 4 11 46 Ստացվեց Իսկ ինչ օր է դա Դա իմ ծննդյան օրն է Ինչպես նա տարավ տեղափոխվելը Դժվար է նրա համար հիմա Ես չեմ եղադրում նրան Ես նույնպես Կինը պետք է իմանա որ ամուսինը հոգի տանում իր մասին Նույնը վերաբերվում է երեխաներին Աստվածաշուշն ասում է, եթե մեկը իր ընտանիքի մասին հոգ չի տանում, նա անհավատից էլ վատն է։ Ես հոգ տանում եմ։ Եվ իմ նոր աշխատանքը իմ դուրը գալիս է, այն ավելի լավն է, քան հինը։ Իրոք, քեզ կրկնակել քիչ եմ վճարում։ Գոնե մեկ անգամ արինց մոտ աշխատանքի եւ տես, դրանից հետո չես խոսի այդպես։ Գիտես մարդիկ, որոնց հետ դու աշխատում ես, քո կրթությունը չեն ստացել։ Ես ամբողջ կյանքում կրտնել եմ, որպեսզի դու եւ քո քույրը ամենալավը ստանաք։ Պետք է ամեն հնարավորություն օգտագործել, ում շատ է տրվում, նրանից էլ շատ կպահանջվի։ Այո, դու ճիշտ ես, հայրիկ։ Ինձանից շատ-շատ կպահանջվի։ Մարդիկ, որոնց հետ դու աշխատում ես, ամբողջ կյանքում էլ այդպես կապրեն։ Իսկ դու ճանասիրաբար աշխատիր և եղիր բարձրունքներում, այդպիսին է խաղի կանոնները։ Ոչ մի բարի նպատակ չարժի, որ դու հրաժարվես այդ կանոններից։ Պապիկ, ինչպես ես? Ես լավ եմ, ես… Շատ հանդիսատեսներ հաճախ նախընտրում են հետևել ինչ-որ կանոններին եւ ոչ թե հետևել Հիսուսին։ Թագավորած առաջին գրքում գրված է, որ Աստված այնպես չի նայում, ինչպես մարդը։ Մարդը նայում է արտաքինին, իսկ Աստված նայում է սրտին։ Կարծում եմ շատ հանդիսատեսներ չեն կարողանում դա հասկանալ։ Նրանք զբաղված են ինչ-որ արտաքին երևույթներով։ Նրանք կարծում են, որ Աստված կտպավորվի նրանով, թե ինչպես նրանք կկատարեն բոլոր կրոնական ցեսակատարությունների սովորությունները։ Ինքնին այստեղ ոչ մի վատ բան չկա։ Խնդիրը առաջանում է այն ժամանակ, երբ մենք փորձում ենք անել դա ոչ թե նրա համար, որ ցանկանում ենք հետևել Հիսուսին և հաղորդակցվել նրա հետ, այլ որ ցանկանում ենք այդպիսով չափել մեր սեփական հոգևորությունը։ Հիսուսի երկրի վրա եղած ժամանակ հոգևոր առաջնորդները հաճախ ընդունում էին բարեպաշտության և աստվածավախության տեսք, փոխանակ իրենց սրտում տեղտային Աստծուն։ Հիսուսը ասում էր նրանց մասին. Այս մարդիկ ինձ պաշտում են միայն շուրթերով, իսկ սիրտը նրանց հեռացած է ինձանից։ Նրանց խնդիրը կայանում էր ոչ թե ծայվածության կամ ցանկության մեջ, այլ որ նրանք հետևում էին Աստծուն արտաքնապես, փոխանակ ուշադրություն դարձնեին ներքին վիճակի վրա։ Հայրիկ, նայիր։ Բիլ Ամեն ինչ լավ է Այո Իսկ ուր է Լիլին Նա արդեն այստեղ չի ապրում Նրա գործերը կարգավորվել են Մի քանի օր առաջ նա այստեղ էր Նա հյուր էր եկել Իսկ հետո տուն գնաց Ինչու Դե նա իր տղային պետք է քնասներ Հայրիկ Ում համար ես դա բերել Ապակա մայրիկի, ում լիլի, ոչ, ուրիշ աղջկա, որտեղից է նրան ատալին կթել, այդ նա չէ, ես եմ, մայրը նրան դուրս է հանել տանից, հաշվի առնելով նրա վիճակը մտածեցի, որ մի քիչ կարող է մեզ հետ ապրել, իսկ ես չան հանգստանում նրա հարաբերությունները նատալիի հետ, դե սկզբից մի քիչ դժվար էր, բայց հետո նրանք լավ դեզու գտան, հենց դրա մասին էլ ասում եմ, հենց դա էլ ինձ անհանգստացնում է, ինչ նկատի ունես Չես մտածել, որ նա կարող է վատազդեցություն ունենալ։ Ընդհակառակը, ես կարծում եմ նա քայլող օրինակ է այն բանի, թե ինչքան կարևոր է ողջամտությունը։ Կատակիր, կատակիր, իսկ առաջ այդպիսի բանից ամաչում էին։ Աստվածաշունչն ասում է, չար ընկերակցություններն ապականում են բարի վարքերը։ Կարծում եմ, ով, բայց դու դա պետք է իմանաս։ Լիլին արդեն գիտակցել է իր սխալը։ Հիմա նրա համար դժվար է։ Բայց նա փորձում է ճիշտ որոշում կայացնել։ Կարծում եմ, դա լավ դաս է բոլորիս համար։ Լիլին ճիշտ արեց, որ թողեց երեխային։ Այո, ճիշտ է։ Հրաշալի տղա ունի։ Այո։ Հույսով եմ նա կասի, թե որքան շատ է սիրում նրան։ Իհարկե։ Նա միշտ է այդ մասին ասում,
Լավ է։ Դա լավ է։ Շատ հանդիսատեսներ փորձում են հետևել Հիսուսին։ Տուն գնանք։ Բայց ինչպես փարիսեցիների դեպքում, նրանց չափորոշիչները ճիշտ չեն դրված։ Մաթեոսի ավետարանի 23-րդ գլխում ավետարանի չմեջբերում է անում Հիսուսի խոսքերը, որոնք վերաբերվում էին այն ժամանակվա հոգևոր առաջնորդներին։ Հիսուսը մեղադրում էր նրանց, որ նրանք պարզապես հանդիսատեսներ են, որոնց հավասքը անկեղծ չէ և որոնց ներսը լցված է կեղծավորությամբ։ Երրորդ խոսքում Հիսուսն ասում է. Նրանք ասում են եւ չեն անում։ Իսկ հետո այս գլխում Հիսուսը նրանց համեմատում է սպիտակեցրած գերեզմանների հետ, որոնք դրսից գեղեցիկ են երևում, բայց ներսից լցված են մեռելների ոսկորներով եւ ամեն տեսակ ապականությամբ։ 11 եւ 12-րդ խոսքերում Հիսուսը հստակ բացատրում է հանդիսատեսի եւ իրական աշակերտի միջև եղած տարբերությունը։ Հանդիսատեսներն իրենց աչքին արդար են եւ դատում են ուրիշներին։ Նրանք մյուսներին վերևից են նայում, իսկ աշակերտները համեստ են։ Նրանք միշտ պատրաստ են կիսել այն շնորհքը, որը ստացել են Հիսուս Քրիստոսից։ Հիսուսն ասում է. «Ձեր մեջ ամենամեծը ձեր սպասավորը պիտի լինի»։ Իսկ ով ցանկանում է բարձրանալ, ամենից առաջ պետք է խոնարհեցնի իր անձը։ Ահա, խմիր սա։ Դու հասկերել ես։ Ոչ, ես ցոված չեմ, քեզ ուտել է պետք։ Համ էլ կօգնես մեզ վերջացնենք այս ուտելիքը։ Hey, ցանկանում եք ներս մտնել։ Այնտեղ ուտեսների լավ տեսականի կա։ Ոչ։ Կիմին պետք է։ Կիմին պետք է տուն գնալ եւ հանգստանալ։ Այո, ես հիշում եմ ինչպես էր դա։ Աննան հրշեջի նման էր քնում, երբ Նատալիով հղի էր։ Մենք պարզապես Կիմը ցանկանում է քեզ մի բան ասել։ Ինչ։ Ես կորցրեցի երեխային։ Օկիմ։ Այնպես եմ ցավում։ Ռիչարդը արդեն գիտի, նա հիմա տուն է թռնում։ Սսիր, դու կարող ես մեզ մոտ մնալ, ուզում ես, միջև նրա գալը։ Ես արդեն նրան մեր տուն եմ հրավիրել։ Այսպիսի պահերին մենք պետք է հույսներս դնենք նրա վրա։ Այսպիսի պահերին Աստված փորձում է մեզ եւ տեսնում է ինչպիսին ենք մենք իրականում։ Ավելի լավ է խնդրենք նրան, որ ցույց տա մեզ։ Ինչն ենք մենք սխալ արել, որ սա պատահեց մեզ հետ։ Ինչ։ Նոր ինչ ասացիր դու։ Ես ասացի, որ ոչինչ հենց այնպես չի լինում։ Կիմ, սպասիր մեզ ներսում։ Ամեն ինչ կարքին է, դու կարող ես մեզ մոտ մնալ, լավ։ Մի քիչ նստիր ներսում։ Դա է հենց այն հայտնի համբերությունը։ Կանոններ ապահովության խապուսի զգացում են տալիս։ Մարդիկ հաճախ մտածում են, որ Աստված գործում է ինչ-որ կաղապարով, որ եթե դու ինչ-որ լավ բան ես անում, ապա Աստված էլ քեզ նույն ձևով կպատասխանի։ Իսկ եթե մեզ հետ ինչ-որ վատ բան է կատարվել, ապա դա նշանակում է, որ մենք այդքան էլ լավը չենք, եւ Աստված հաշվի արդար եղավ։ Աստվածաշունչը սովորեցնում է, որ մեղքը իր բնական հետևանքն ունի։ Այդ պատճառով էլ Աստված ասում է, որ մնանք իր խոսքի մեջ։ Դա ամենալավն է մեզ համար, բայց մտածեք, որ այս աշխարհի ամբողջ ցավը, ամբողջ տառապանքը դա Աստծո փոխհատուցումն է, նշանակում է չհասկանալ Աստծո ողորմության եւ շնորհքի մեծությունը։ Աստվածաշունչը սովորեցնում է, որ ամենից առաջ մենք Աստծուն պետք է ընդունենք որպես սիրող երկնային հայր, հայր, որ ամենից լավն է ցանկանում իր երեխաների համար։ Այդ պատճառով այն պահերին, երբ ձեր կյանքը կարծես թե փշուրների է վերածվում, դուք կարող եք վստահ լինել, ոչինչ չի կարող բաժանել ձեզ Աստծուց։ Yeah, they got off.
Ետարի, չհամարձակվես ստիկուն դարձնել, ես քո հայրն եմ, ես չեմ ցանկանում ասել քեզ բաներ, որի համար հետո կզղջամ, բարոյական հաղթանակ ես ուզում տանել, այդ դու ես այդպիսի բաների սիրահար, դու ամբողջ կյանքումդ աստծուս փախել ես, եթե մայրն ես անում, ես փախնում էի նրանից մտածելով, որ նա քեզ նման է, որ նրա մոտ նույնպես միայն արդյունքներ ու կանոններ են, դրա համար էլ ես փախնում էի նրանից, բայց երբ հետ նայեցի, ես լսեցի նրա խոսքերը, Երանի սկավորներին, քանի որ նրանք կմխիթարվեն, նրա խոսքերը, ով ձեզանից անմեղ է, թող առաջինը գցի քարը, նրա խոսքերը, ով ասաց, հայրեր, մի գրգռեք ձեր երեխաներին, ես կարդում էի ու կարդում, այնքան շատ տեղեր, որոնց մասին ոչինչ չէիր ասել, ինչքան էլ մեջբերում անեիր Աստվածաշնչից, անկախ նրանից, թե որքան շատ մենք ունեինք այդ խոսքերի կարիքը, Աստված քեզ նման չէ։ Իսկ ինչպիսին է նա, Էրիկ։ Ուզում ես նրան տեսնել։ Շուրջդ նայիր։ Բաց արա աչքերդ։ Հիսուսի շնորհքը հասնում է նրանց, ովքեր հոգնել են անսահման կանոններ և ծեսեր պահելուց։ Հիսուսը կանչում է նրանց, ովքեր հոգնել են, ովքեր կրում են մեղքի բեռը կամ էլ վախը կրոնի առաջ, և ասում է նրանց, եկեք ինձի։ Եկեք ինձի բոլոր հոգնածներ և բեռնավորվածներ, և ես կհանգստացնեմ ձեզ։ Միգուցե այս հրավերի մասին երբեք էլ չեք մտածել։ Ձեզ սովորացրել էին հետևել Հիսուսին։ Ձեզ ասել էին, որ Աստծուց պետք է վախենալ, իսկ սիրել բոլորովին էլ պարտադիր չէ։ Դուք փորձել էիք պահել բոլոր կանոնները Սուրբ Գրքի, փորձել էիք լինել լավը, հույս ունենալով, որ դժոխք չեք ընկնի։ Ձեզ սովորեցրել էին պահել տարբեր սովորություններ և կանոններ, բայց դուք իրապես երբեք չեք սիրահարվել Հիսուսին։ Դուք դարձել եք հանդիսատես։ Չգիտես ինչպես ներքաշվես մեր զրույցի մեջ, հայրիկ։ Ինչու ես ինձ հրավիրել։ Իսկ քո կարծիքով, չգիտեմ։ Լսիր, ինչ որ ես ասացի քեզ, դե ոչինչ, ոչ։ Ես հանկարծ հասկացա, որ քեզ համար լավ որդի չեմ եղել երկար ժամանակ։ Ես շատ ժամանակ անշնորհակալ եմ եղել։ Շատ ժամանակ ամեն ինչ ընդունել եմ ինքստինքյան կատարվող բան։ Բայց ես հույս ունեմ, դու տեսնում ես, որ ես փոխվել եմ։ Այն օրը, երբ հայտնվեցի հիվանդանոցում, դա իմ կյանքում ամենամեծ օրն էր։ Այդպես ես իմացա, որ Աստված ներել է ինձ։ Նա հրավիրեց ինձ հետևել իրեն և ձեռք բերել իրական կյանք։ Հույսով եմ կներես ինձ այդ բոլոր տարիների համար։ Գոնե կփորձես։ Այո։ Ես սիրում եմ քեզ, հայրիկ։
It's your turn. Roll, roll the dice. Okay. Go throw them. Go throw them. My turn. Big money, big money, big money, big money. Okay. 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 You ready? Перчапись. Так. Ինչ, ինչ է դա? Օրագիր է, հայրիկինն է. Ինչ թվեր էին? Օգոստոսի 4-ը 2004 թվական. Նա ասում էր, որ դա ամենամեծ օրն է իր կյանքում. Իսկ ես այդպես էլ չկարողաց ասել, որ սիրում եմ նրան։ Նա գիտեր, Բիլ, ոչ, այն երեկո, նա ինձ ասաց, որ սիրում է ինձ։ Իսկ ես ոչինչ չպատասխանեցի, ոչինչ չասացի։ Նա մեռավ, և դա իմ մեղքն է, ոչ, ոչ, Բիլ, քո մեղքով չէր, ամեն ինչին պատճառ կա։ Ինչու դու վերցրեցիր իմ տղային, միթե չեմ արել այն, ինչ որ դու ուզում էիր, ինչու, ինչու ես դու ինձ այդպես պատժում։ Ես հաճախ եմ խոսում հավատացյալ ծնողների հետ, որոնք վրդուված և անհանգստացած են, որ իրենց երեխաները դառնալով չափահաս դադարում են հետևել Հիսուսին։ Ծնողները սովորաբար ուզում են իմանալ, թե ինչպես դա կարող էր պատահել։ Նրանք ուզում են իմանալ, թե ինչն են սխալ արել, բայց այդ հարցին դժվար է պատասխանել։ Այստեղ շատ տարբերակներ կան, ինչ կարող ես անել։ Միայն կարող ես լսել իրենց պատմությունը, հուսադրել նրանց և աղոթել այդ երեխաների համար։ Վերջերս քարոզում էի Տեխաս նահանգի Հյուստոնում։ Քարոզից հետո ինձ մոտեցավ մի ամուր կազմվածքով տղամարդ, գոտիի վրա մեծ ճարմատով, աչքերին արցունք կար։ Եվ նա պատմեց իր անառակ աղջկա պատմությունը, որը հեռացել է տանից, շատ է հեռացել հավատքից և այլևս չի հետևում Հիսուսին։ Նա չհարցրեց ինձ, թե ինչ է կատարվել, նա բացատրություններ չէր փնտրում կատարվածի համար։ Ընդամենը մեկ նախադասությամբ նա ինձ ասաց, թե իր կարծիքով ինչն է սխալ եղել։ Նա ասաց, մենք նրան մեծացրել էինք եկեղեցու մեջ, բայց չէինք մեծացրել Հիսուսի մեջ։ Երբևէ գնացել եք բժշկի պատվաստում անելու։ Դրա իմաստը կայանում է նրանում, որ ձեզ ներարկում են փոքր քանակությամբ վիրուս, այդպիսով ջանում են ձեր մեջ դիմադրողականություն առաջացնեն իսկական հիվանդության նկատմամբ։ Կարծում եմ, այդպես է լինում շատ հանդիսատեսների հետ։ Նրանք մի քիչ Հիսուս են ստանում, մի քիչ տանը, մի քիչ դպրոցում, մի քիչ եկեղեցում, մի քիչ Հիսուս և կանոնների մի ամբողջ հավաքածու, մի քիչ Հիսուս և մի ամբողջ գույք սովորություններ։ Ամենասպանիչ բանը, որ կարող է ձեզ հետ պատահել, դա մի քիչ Հիսուս ստանալն է։ Մենք մեծացրել էինք նրան եկեղեցու մեջ, բայց չենք մեծացրել Հիսուսի մեջ։ Այդպես մենք հաճախ ենք վարվում։ Սովորեցնում ենք մարդկանց ուշադրություն դարձնել արտաքինի վրա, բայց ինչ կա ներսում։ Մենք ուզում ենք վստահ լինել, որ բոլորը հետևում են դրված կանոններին, բայց ինչպես են հարաբերությունները Հիսուսի հետ։ Մենք ստիպում ենք մարդկանց մեղքի համար մեղքի զգացում ունենալ, իսկ ինչ ասենք Աստծո հրաշալի ողորմածության և անսահման սիրո մասին։ Այդ պատճառով էլ շատ հանդիսատեսներ կան և քիչ աշակերտներ։ Պետք չէ խառնել անկյանք ծիսակատարությունները և մեռած կրոնը։ Լեփ լեցուն կյանքի հետ, որ Աստված ցանկանում է ձեզ տալ Հիսուս Քրիստոսով։ Պետք չէ Հիսուսին ասել «Այո» միայն շուրթերով, ասեք դա ամբողջ կյանքով։
վերջ 5-րդ մասին։